Ես հիշում եմ, որ նոր էի հետ եկել ստեղ, հանդիպում էի ստեղ էլ մարդկանց կամ հետ էի գնում իմ ընկերներին հանդիպում, բոլորը ոնց որ ասում էին՝ բայց խի գնացիր գյուղ, կամ ասում էին՝ չես ուզում հետ գաս, ու ես այդ բոլոր խոսքերի մեջ սենց ափսոսանքի ու ոնց ասեմ, խղճում է, չէ՞։ Հա, խղճալու ինչ որ բան էի զգում։ Այնքան խաղաղ էի ստեղ ու հիմա էլ այնքան սենց հանգիստ, երջանիկ։ Նենց զարմանում էի, որ բոլորը մտածում են, որ եթե դու քաղաքում չես ապրում, դա քո չընտրությունն է, դու ստիպված է, որ քաղաքում չես ապրում, դու այլ տարբերակ չունեիր, դու ստեղ երջանիկ չես, եթե դու քաղաք, որովհետև են միշտ երեխեքին ուզում են ուղարկեն քաղաք, չէ, որ ապագան բացվի, լավ տեղ ընդունվի, լավ տեղ ամուսնանա եւ այլն։ Եթե դու այնտեղ չես, ուրեմն քո կյանքը չի ստացվել։ Տեսանք ինչ եղավ։